Ֆիզմատ դպրոցի 7 շրջանավարտները, ինչպես եւ բոլոր նահատակները չեն զոհվել։ Նրանք մարտիրոսներ են, որոնք դարձան Վահան հայրենիքի պաշտպանության համար։ Վահե Ավաքյան, Գևորգ Ղարախանյան, Վահե Վերդյան, Արտաշես Բաղդասարյան, Արայն Միրզոյան, Ռոբերտ Բաղդասարյան, Սորիկ Շահրամանյան, տղաներ, որոնց անունները ոսկե տառերով գրվեցին նորօրյա պատմության էջերում։ Նրանք բոլորն էլ խելացի ու քաղաքավարի էին, հավասարակշռված, օժտված պարտքի պատասխանատվության բարձր զգացումով։ Ապրեցին շատ կարճ կյանք, բայց ունեցան մի ամբողջ կյանքի պատմություն, որը դարերով կապրեցին նրանց։ Այս հերոսները լավ էին սրտել իմացյալ մահը անմահություն է պատգամը։ Դպրոցի աշակերտների ուժերով կազմակերպված միջոցառումը սկզբից մինչև վերջ շաղախված էր երախտիքի, սիրո, հպարտության, խոնարհումի զգացումով։ Միջոցառումը յուրատեսակ խոնարհում էր նաև առյուծածին մայրերին, որոնց ցավը սփոփելու միակ միջոցը թերևս նրանց չապրած կյանքին արժանի լինելն է։ Այո, այդ անմահները հրամայում են մեզ կրթությունը կառուցել ուժի կոնցեպտում։ Հրամայում են հույսը չդնել ուրիշ ուժերի վրա։ Հրամայում են հույսը դնել միայն սեփական ուժերի և ռեսուրսների վրա։ Հրամայում են մեր գործունեությունն ու քարտեզը կառուցել ուժի վրա։ Հրամայում և սաստում են լինել սկզբունքային, իմաստավորել կյանքը, իմաստավորել հայրենիքի իրական արժեքը։ Միջոցառման ընթացքում տեղի ունեցավ նաև պարգևատրման արարողություն։ Հայրենիքի պաշտպանության համար ցուցաբերած արիության և խիզախության համար Արեն Միրզոյանը հետմահու արժանացավ մարտական ծառայություն մեդալի։ Պետական պարգև նստացավ մայրը։ Դպրոցի 7 հերոսների նկարները զբաղեցրին իրենց պատվավոր տեղը պարգի սրահում։ Խոնարհվենք մեր տղաների նկարների առաջ ու խոստանանք, որ իրենց թափած արյունը զուր չի անցնի, ու պատգամենք, որ հայոց երագույնը հավերժ պիտի ծածանվի հայոց երկնակամարում։ Նրանց լուր հայացքի ներքո շարունակվում է կյանքը, բայց արդեն նորովի վերարժևորված։ Աշակերտները գիտակցում են, հայրենիքն ավելի է սրբացել նրանց այրամբ, և այդ առումով մեծ պարտականություն է դրված նաև իրենց ուսերին։ Ամեն օր դպրոց մտնելիս պետք է նայենք նրանց և խոստանանք, որ դպրոցում կստանան գիտելիքներ, կդաստարակվենք, որպեսզի նմանվենք նրանց, նրանց նման լավ առաջադիմությամբ կավարտենք դպրոցը և կանցնենք ծառայության, կծառայենք խիզախ և կնորիվենք մեր հայրենիքին։ Մեր սերնդի տղաները կատարեն այնպիսի սխրագործություններ, որ հպարտանում ես, և ամենից կարևորը, որ մենք իրենց գործը կիսած չթողենք և ավարտին հասցնենք։ Գոհար Ռուստամյան, Արտավազդ Գրիգորյան, Օր Լրատվական,